Reality Comedy. Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն սիրելի հանդիսատես. Այսօր աման օր է, այսօր մեծ տոն է, ես կարծում եմ հիմա բոլորը, ովքեր հա հեռուստացույցից այն կողմ նայում են, կարծես տրամադրված են, գավաթները լցված է, վստահաբար գիտեն, որ սպասում են ֆանտաստիկ օր մեզնից։ Գնացինք Reality Comedy. Քանի որ այսօր ամանորյա բարձր տրամադրությունը ամբողջ Հայաստանում եւ բոլոր տեղերը, որտեղ ապրում են հայեր, այն ավելի կբարձրանա, երբ որ դիտեն Շանթի ամանորյա ծրագիրը։ Այս պայն Reality Comedy-ն է, հաջորդիվ մենք տեսնելու ենք թե երգ, թե պար, բայց ես վստահ եմ, որ ունենալու ենք ամեն դեպքում միշտ ուրախ ու բարձր տրամադրություն։ Գնացինք։ Դե ինչ, ամանոր այս պայն բեմ արտակին Eli Lava. Ando, Ando, ախր ինչի ես քեզ լսեցի։ Ինչի ես քեզ լսեցի, Ando, ի՞նչ զմեր պապ։ Արո, արի։ Ախր ես քեզ երբեք չեմ լսել, չեմ լսելու էլ քեզ։ Արո, արի։ Է, լավ էլի, Անդո, ես ինչ ես անում։ Արա, առոչան, դե դու էլ արի, էլի ոնց որ Չինաստանից պատվիրած ապրանքը լս թարսի պես ես նոր տարվա օրերին ուշանում ես։ Անդո, ես քեզ ընդհանրապես էլ չեմ լսելու։ Ինչ ենք մենք ձմեր պապու շորերով։ Տղեկ, մենք ձմեր պապու շորերով, ձմեր պապ աշխատելով լիքը փող կարանք աշխատենք։ Ուզում էի լիքը փող աշխատենք, ասեի լիքը կոշիկ ու շալվար ունեմ, ծախենք լիքը փող կաշխատենք։ Չէ, Արո ջան, մենք հենց ձմեր պապ պիտի աշխատենք։ Սրա մեջ շատ փող կա։ Ահա, Անդո, լավ էլի։ Ես գնում եմ շորերս անեմ։ Այս ամեն ինչից դուր չի գալի։ Էդմոն դեհո թազա հարսի սարկած բլինչիկ չի դուրը չի գալի։ Անդո, հասկացի, ասում եմ դուրս չի գալի։ Էդմոն ջան, սիրելիս, եղբայրս, ես քեզ հասկանում եմ, ապրումակցում եմ, բայց դու էլ ինձ հասկացի, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում քեզ դուրա գալի թե չէ։ Ձմեր պապիները 8 ժամ կանգնում են հրապարակում։ Մենք էս ծրտին ո՞նց են կանգնելու։ Այդ ցավը տանում Արոն 8 ժամ էլ չէ, 28 ժամ կկանգնի ծրտին դրսում, մեկը ցուրտը իրա ոտեր ինչի։ Անդո ջան, այսօր ամեն երկրորդը դրսում ձմեր պապը աշխատում։ Է հա, Արո ջան, բայց ամեն երկրորդը հոգոպես ունիվերսալ չի, ձմեր պապ չլնի, ոտերդ կծալենք, կդառնաս եղնիկի սանկա, ի շատ լավ է։ Հա, հարց չկա։ Բայց իմացի տակը տորմուշ չկա, լետնիա, որ տարավ տարավ։ Ձմեր պապին գիշերով մթության մեջ գնում է երեխաների բարձի տակ դնում է խաղալիք։ Տոդուսկի ցերեկով չես կողնորոշվում, գիշերը ո՞նց ես կողնորոշվելու։ Ուրեմն այ Էդմոն ջան, եղբայրս, ես արդեն մի հատ երեխա ունեմ, հավատա ինձ, ես գիշերները լավ էլ կողնորոշվում եմ։ Ես գնում եմ հանվեմ։ Այ Էդմոն ջան, դու էլ հանվեմը հանվեմ, ուշքու միտքդ հանվելնա։ Հլը մենք էլ փարկ ենք, բայց սա քո ինչ ասի։ Անի սա Հայաստանը ճանաչում համայրա։ Անդո, իսկականից սակույն սա Հայաստանը ճանաչում ա համարյա։ Թույլ չենք տա մեզ մսերմացեն են։ Իսկականից ես ինչ ես հացրել ես տղոն։ Ախեր տղեկ ջան, ես քանիս մեջից մենակ սակուն կարա իսկական հայկական ձյունանուշիկի օրինակ լինի։ Ինչի։ Դե նայեք ախպեր, չխոսկան, հես, հլու, հնազանդ, որ մեկը խմած ուզենա գա խոսացնի, ախպեր չի կարա խոսացնի, բայց մարդ ես էլ ինձ, մարդ ես, ինչ որ մեկն էլ կարած խոսացնի, մեռնեմ ես իրա ջանին ու իրա բժշկության պարգևին։ Լավ, հիմա ինչ ենք անելու։ Դե հիմա ես ձեզ բերել եմ ձմեր պապիների գրանցման գրասենյակ, ըհը այն էլ ոնց որ աշխատողն է, չոր ձերներ է գալիս։ Բարև ձեզ,
Ես ծմեր պապիների գրացման գրասենյակն է։ Ոչ, սա ծմեր պապիների վերապատրաստման իսկական կենտրոնն է։ Կարճ ձվիկ։ Իսկ մենք փակ ենք բացումը շուտով 5 4 3 2 շաբթի 3 շաբթի 4 շաբթի իսկ մենք պարայա բացվում ենք ու որ տեսան գրանցում ենք 3 2 1 Բարև ձեզ Բարև ձեզ մենք ուղղակի հարցնում ենք այս ԶԳԳ-նա ծմեր պապիների գրանցման գրասենյակը Մենք գրանցումով ենք զբաղվում Գրանցում ենք Facebook-ում, գրանցում են ռեկորդ, բիզնեսն էլ գրանցում են կնոջ հանունով։ Եղբայր, կասես էսա ձմեր պապիների գրանցման կենտրոնը։ Ձմերը գրանցում ենք ձմեր պապիներին, ամառն էլ գրանցում ենք ամառ պապիներին։ Լավ, այս ամեն ինչի մեջ գոնե փող կա։ Հարգելի ուղևորներ, շարժար սանդուղքից օգտվելուց եղեք ուշադիր։ Կանգնեք աջ կողմում դեպի շարժման ուղությունը, շտապելիս անցեք ձախ կողմից կամ գնացեք ստեղից ու անկապ հարցեր մի տվեք, ստեղ մենակ ես եմ անկապ հարցեր տալիս, եւ այսպես հարցը հնդկական պոպոկ, չամիչ եւ Արտաշ Ասատրյան, նշվածներից որն է Արտաշ Ասատրյանը։ Տղեք, սենց որ նայում եմ, ինքն էլ կարա հանգիստ մեզնից լինի, ինքն է գլխից է թոփալ։ Արա եղբայր ջան, կասես Սանտա Կլաուս լինելու համար ինչ չա պետք։ Նախ Սանտա Կլաուս չի, ծմեր պապա, իրանք իրարից անզեն աչքով էլ տարբերվում են։ Սանտա Կլաուսը Ս-ով է սկսում, ծմեր պապը Ձ-ով։ Էհ, այդ նույն սկզբունքով էլ մեր Արոն ու Էդմոնդն են իրարից տարբերվում։ Արոն ոտեր չունի, Էդմոնդն էլ ուղեղ։ Խառնես պիտի ասեր ձերք, ասեց ուղեղ։ Արզա, բարթա լինելու։ Ուրեմն ուշադրություն։ Ես ձեզ ասում եմ, ինչ պետք է անի հրապարակի կենտրոնում կանգնող, իրան հարգող, մյուսներին չհարգող ձմեր պապը։ Հրապարակի կենտրոնում կանգնող ձմեր պապը պետք է չնայի երեխա կա, չկա, մորուքի չասնի ու ծխի։ Ձմեր պապը պետք է այնքան ծխի, որ մորուքի այս մասը, այս մասը սաղ դեղնի։ Ձմեր պապը ուրիշ ձմեր պապու հետ պետք է հագնի իր տարածքի համար։ Եվ ձմեր պապը կարա լյուբոյ կնգան, ասի Բալեսարի նկարվենք։ Որովհետև գիտեն ձմեր պապա ոչ մի բանը չեն ասելու։ Լավ, մենք քեզ հասկացանք, մենք էլ չենք ուզում ձմեր պապ լինենք, գնա ստեղից։ Ես ձեր համար, դուք ո՞ւմ համար։ Գնում են նոր տարվա առևտուր, գնում են Ապարիկով գնում են խոպան։ Մի խոսքով գնաց տեղից, հա։ Շատ վաղուց գնացել է։ Բայց Անդո ջան, ես քեզ խոստանում եմ, որ երբեք էլ քեզ չեմ լսել։ Լավ, լավ, տղեկ ջան, իրականում ես չէի ուզում փող աշխատելու համար մենք ձմեր պապ լինենք։ Ես ուզում եմ, որ մենք ձմեր պապ լինենք, որ մարդկանց բարին անենք, նվերներ տանք։ Անդո ջան, բարություն գործելու համար պարտադիր չի ձմեր պապը շորեր հագնել։ Ասեմ ավելին, պարտադիր չէ ամեն ինչը նկարել ու տեղադրել սոցիալական հարթակներում։ Էդմոնդ, ինձ բաներ ասեցիր, ուզեցի կենաց խմեմ։ Մոտդ կարող է խմելու բան լինի։ Անդո, ես թամադա եմ, ոնց կարա չլինի։ Շամպայն։ Արդ շամպայնը բաց է, գոնե չտակ աշկս վարի տակ։ Չէ, արխային։ Այ, օպա։ Ահա։ Ես քեզ։ Էդմոնդ, սովորաբար որ խմելու բան ալնում։ Բաժակել է պետք, բաժակ կա մոտդ։ Անդո, նոր ասեցի ես, թամադա եմ։ Հասկացա։ Զավասկոյի բաժակ։ Որս ի՞նչ էր, ոնց որ վրացական կոտոշ լինի, չէ՞։ Էս վերցրու։ Դե ի՞նչ։ Էս Էդմոնդի ձեռով, բայց իմ մեծ սրտով Ուզում եմ խմեմ։ Աշկիս մեզ լավ տարի է սպասվում։
Ուզում եմ, որ բոլորդ ոտ-ոտ հասնեք ձեր երազանքին։ Եվ ուզում եմ, որ բոլորի տներում, Սաքո ջան, մանկան ճիչ լսվի։ Էհ։ Անուշ Անդոջան, շնորհակալություն բոլորին, բոլորին մաղթում ենք հաջողակ եւ իհարկե սիրեք իրար, 2024-ը թող բարի լինի բոլորի համար, ձեզ հետ է Անդոն, Սաքոն, Արոն, Վզգոն եւ Էդմոնդը։ Պատրաստվում եք երեկոյան կինոդիտման կամ ուղղակի որոշել եք ընկերներով ֆուտբոլ դիտել, ինչ ժամանց էլ պլանավորեք, հաստատ կուզեք, որ այդ պահը ձեզ հետ կիսի ամենակաղցը, նրպան փխրուն մեկը, որը միշտ թարմ տեսք ունի, ու ամենակարևորը, խրթխրթան։ Մեր հաղորդման գործընկերն է Օտմացին ընկերությունը, որը ներկայացնում է իրաղի եւ կարամելապատ տեսակի պոպկորները, ինչպես նաեւ քաղցր եգիպտացորենի ձողիկները։ Օտմացինա, համին դիմակայելն անհնար է, ես չեմ դիմակայել։ Այսօր մեր տաղավարում է Հայաստանի դրոշը ծածանած մի քանի անգամ, ինչպես Եվրոպայում, այնպես էլ աշխարհում։ Եթե չեմ սխալվում, Եվրոպայի երրորդ չեմպիոն, աշխարհի չեմպիոն, երիտասարդական, բայց ամենակարևորը չեմպիոնն է։ Գոր Սահակյան, ծառամարդիկը մեր, կուզեն բարձր ծափարենք սիրելներս։ Գոր ջան, սենց պինդ գրկում եմ քեզ, ես քեզ գրկում եմ, դու ինձ բարձրացնում ես, էլի։ Շնորհավորում ենք քեզ, ընդհանրապես մենք միշտ երբ որ ծածանվում է մեր դրոշը, թե դա հպարտություն է բերում, թե դա ուրախություն է բերում, թե դա հույս է բերում, թե դա էներգիա է մեզ տալիս, իսկ դրա աղբյուրը այս դեպքում դու ես։ Շնորհակալություն, բարձր ծափարենք, Գոր Սահակյան։ Մենք գրեթե բոլորս նախաճաշում ենք ընտանիքի հետ, ճաշում ընկերների հետ եւ ընթրում գործընկերների հետ, բայց կա մի բան, որ անբաժան է մեր սեղաններից արդեն 30 տարի, դե իհարկե Աթենք ընկերության արտադրանքը։ Բարձրակարգ այս Prime Set-երը ոչ միայն կզարդարեն ձեր տոնական սեղանները, այլ յուրահատուկ ամանորյա նվեր կդառնան ձեր բարեկամների համար։ Աթենք ընկերությունը հպարտ է եւ շնորհակալ, որ դարձավ եւ մնաց մեր առօրյայի մի մասը։ Աթենք 30 տարի մեկ սեղանի շուրջ։ Ես ուզում եմ եւս մեկ շատ կարևոր անձնավորություն նշել, ով իրականում մեր նախագծի գործընկերն է։ Առաջին հաղորդման ժամանակ նույնպես հյուրեր մենք ունենք երաժիշտ, ով ընդհանուր առմամբ ամբողջ մեր նախագծի երաժշտական պրոդյուսերն է։ Կուզեմ Էմանուել Հակոբյանին բարձր ծափարենք։ Ես ուզում եմ մի փոքր խոսել էլի Էմանուելի մասին։ Էմանուելը ֆանտաստիկ աշխատանք է կատարում, սիրելներս, մեր բոլոր գործիքավորում կլինի, մեր բոլոր երգացները, մեր բոլոր այս ֆոնները, որ լսում եք, ամբողջի պատասխանատունիքն է։ Ուզում եմ բարձր ծափարենք Էմանուել Հակոբյան, շնորհակալ եմ ընկերս։ Իրավիճակ հունվարի 1-ին։ Մի քիչ է քննեմ էլի, հետո ահ, ապե բուզելնի կտա գագ, գագ, ահ, ոյ գորս եմ, գագ էլ ապե, ահ, առակ էլ լոխը սարմ, ոյ մայ, Ահա, որ այսօր այս ոնց է գլուխը սավում, ոնց որ ատամ լինի։ Ապե, ապե իմ գլուխը լա ցավում, կարող է սաղ գիշեր Օքսի Ավդալյան ենք լսել։ Ահա, ապե սուր ենք, ես սուր ենք, ապե։ Ես իմ տունն ա։ Բայց ի՞նչ բժշկական նասիլ կա, այդի առակիչը սամակատ այս հնդիկներ են ապե հետը տաբրում։ Դու ես արա բժշկի ժողովրդով, արա դոկտոր Անբոլիտը։ Բա դու ես ձմեր պապու ժողովրդով, այ Սանտա Կլաուզը։ Վայ հորը սարը։ Ես ինչ ապ է։ Որիս ինչ չորը։ Ինչ կատարվում է։ Ինչ կարե գիշերը մորը սարը, ես երկու ժամը մեջ։
Այսով ես գիշերվա ցերեկվա 3-ին դուռը տոկտոկ տալի։ Ոչ ցերեկվա։ Արա բաշի դուռը մտեք։ Արա ոչ ցերեկվա 3-ին։ Ոչ մի ցերեկա, բայց ուտես նորմալ է ստանում։ Արա մի քիչ առաջ 12-ից 5 էր։ Ասիր ախպեր, ես բաժակտը խմենք, նոր տարի դիմավորենք։ Այո, այդքանս քիչ չեմ էլ հիշում։ Ես հիշում եմ, որ ժամը 10-ից 5 էր։ Եկար մեր տուն 3 շիշ արաղով ու կիսա թթու վարունգով։ Թթուն կա, մենք կանք։ Արաղը քիչ է։ Արաղը չկա։ Ապա գնա դուրը բացել, ես գլոխս գնաց։ Մտեք, բաց պտիլին, մտեք, ով արա։ Արա, բայց որ բացը շուտ ասեք, արա։ 4 շաբ կայլա ցանկ եմ տալի։ Ինչ այլ ասում։ Արա, այսինչ դեմք եք դուք, արա, այդ ի՞նչ կինոների մեջ եք էլի, արա գիշերը։ Սաղ քաղաք ձեզից ա խոսում։ Ինչ այլ է, Աշոտ ձա։ Արա, տելևիզորը միացրեք, դի պատմելու բան չի, սաղորը ձեզ է ցույց տալի, դավ այլ դուրակ միացրեք։ Աշոտ ձա, բանակումի կրկնությունն ենք, ի՞նչն ենք սաղորը մեզ են ցույց տալի։ Գնա դեղերդ խմի քնի էլի։ Այ քեզ բան, արա ես։ Արա, առավոտ քաղմասից էին եկել ձեզ էին արցնում։ Հա՞։ Ահա, ասել եմ տունը չեք, յանի էլի։ Ոս քաղմասից մի վարքան հլը։ Այդ ինչո՞վ արա։ Ոս քաղմասից։ Լսի, ասին մինչև ժամը 5-ը գաք ներկայանակ իրանց, թե չէ գալու են այս դուռը ջարդեն մտնեն։ Արա կեթակ ինքնակամ կներկայանակ։ Այս դուռը ափսոսա, հերդ մի փեշ փողա տավե բախտարա։ Հասկացա՞ք։ Հասկացա։ Սրախիլ քիլես արա անգե։ Շնորհավոր եք դետալեցիկ ինգնացի։ Դետալի շնորհավոր։ Բժիշկ ջան, քաղաքո ջան, ի՞նչ պետք է արածենք, ապա մենք էս Չելի գիշեր ախպե որ քաղմասը մեր հետևից են գացել։ Այսի հարևան Աշոտն է, սա անկապ խոսում է։ Արա կարող է էլի անցած տարվա պես բրը հրաապարակի շենքի պատերը դրելով ծակել ենք։ Ինչ հավայի սարքին կինո, արա մենք էլ խմած ծակել ենք արա։ Այսի զներ։ Ահ, սպիոնա։ Էսո վարա։ Էսո, էսո մա։ Դու ո՞վ ախպե։ Յաճիվա բյուջիկնի։ Մի վարքա, մի վարքանի։ Դու ո՞վ ես, ի՞նչ ես ուզում։ Քաց ո՞վ ես, ես երթա բաբջիշ կդեմ, գուրգե մածակի չէ, բայց սրան լացետը ուզում։ Մի վարքանի։ Ի՞նչ եմ արա։ Լանգստացի մոտ պատպիշ գործուն ես դու вообще մեր տան մեջ ես անում։ Ոե տղաճան, ու тебя всё в порядке, ха, вон цели мял, глазницы нормально, а вот գիտակցությունը տեղնակի, լավ ես քես զգում։ Ха, բայց քի լավ չես զգում։ Ոնց, գիշերը ժամ 2:00-ի ես, ես երթա բաբջիշ, քես իդիոտա, գորալո լացելո, սենց գորվարթանյանի նման քես գրկած բա, պրկեք, անգերս մեռնում ա, պրկեք, բժիշ ջան։ Ասի պրկենք տղաճան, պրկեք մի հատ։ Մրցրեցինք այնտեղ, բանը չէ, այն վաղ։ Կապիլնիցա բան ուզում ենք ուշքի բերենք, ուշքի բան կանչենք, բան էսի բա կոտո շտակած, թողեք պետք ա մտնեմ, եղբորես պետք է իսկուստվինի դիխանի տամ, ասեմ, ո՞ւ դու իդիոտ ես, ոչ խալատ ունես, ոչ բան ունես։ Էսի կատաղած, այսենց եկավիր, ես մա դոշերից ես հավքից գլխոքի։ Այսենց բաժակը ջարդվեցի, մի հատ այսենց, այսենց տվեց, էդի ոնց որ չի եղել, բայց հետո սկսեց խալատս հանել, հլի հել արա։ Խալատս հանեց վրայիցս, գցեց վրեն, մտավ պալատ, քեզ այսենց վերցեց նասիլկով ինձել հետ, այսենց դղդղկացնելով բերեցիք մյատ աստիճանների վերը, դղկ, ու է ոչ իբան չեմ հիշում։ Այս նասիլք են քոնն էր, պաստորը։ Բժիշ ջան, մեզ ներող էլ էլի։ Ներող էղի որն է, այդի սկացին է, տենց բաներ են անում։ Գիշերը ժամը 2:00-ից փաստորեն ես անգիտակից գնացել եմ հիվանդանոց, հա։ Բժիշկ ջան, պրոստը մեծ պահ կա էլի, մի վականից խոսեմ։ Կաղմասան գածա հետերնից էլի ցավը տանեմ։ Խթրում եմ, իմենակ դու է բողոք չգրես, հանգրց չթանկելի նստենք, ցավը տանեմ։ Եթե պետքա ես կարամ ես 40-ը մենք։ Պիչի տղա ջան, պիչի տղա ջան, պիչի ես բողոք չեմ գրի, ուրախ տարի, բարով խերով տարի լինի ես ես համար։ Իդիոտն էր։ Ապա մի վարքան էլի լի։ Ինչ ենք արել։ Ոբե խիպտի քաղմասը մեր հետևից ընկածն է, դու ջոգում ես ինչ են կարե։ Ասենք պետական աշխատողի ենք առևանգի հերիք չի, սատկսրել ես հերիք չի։ Արա դի մինիմում 5 տարի։ Արա, ապա ձև չկա, պետք է զանգենք Սարուխանյանին, ապա մեզի մենակ Սարուխանյանին։ Հենց հիմա շուտ արա զանգի Սարուխանյանին։ Սարուխանյանը մեզի։ Սարուխանյան։ Կարո՞ղ նույնը հերրախոսով անես դու։ Արա դի քելքես թողում է հերրախոսը։ Հերրախոսը տելես խմե։ Մտեք, ով ա։ Բարև ձեզ։ Ոնց բարև ձեզ։ Ինչո՞ւ արա։ Ես Սամսոնն եմ, բայց դուք ինձ կհիշեք որպես այ համբալ։ Ահա։ Ես եկել եմ Սամակատից հետևից, տղերիկ ջան։ Ո՞։ Ես քո Սամակատն եմ, հապաստորին։ Հա։ Հա, ախպերս, հələ մի վախեցի, մետ բան եմ ասում, էլի։ Չի վախենում։ Մենք ինքս երկու բաժակ գիշերը խմած ենք եղել, չենք։ Չենք հիշում, էլի, ինչ եք ասում։ Ասել եմ մի վախեցի, էլի մի վախացա։ Արի, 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 արի։ Ախպերը չենք հիշում, էլի ուղակի ինչ ա եղել, խնդրում եմ, էլի մեզ երկու բառով կպատմես ինչ ա եղել, խնդրում եմ, էլի մենակ պատկերավոր պատմի, որ կարանք մեկի քաղմասում պատմենք։ Պատկերավոր։ Հա։
Ես գիշերը ժամ 2-ին ծաղիկները հետ անում Հովանեսյան Նարինեն տուն։ Հովանեսյան Նարինեն իմ ընկերուհին է, ընկերուսը դիշ գործուրեց էի համբալ։ Ահա սկսում եք հիշել։ Ահա հաստատ ընկերուհիդ էր։ Գիշերվանից հետ եմ բացատրում, ես Հովանեսյան Նարինեին ծաղիկ էի տանում Մարգարյան Գագիկի պատվերով, ես առաքիչ եմ։ Մարգարյան Գագիկն էլ ես եմ։ Եսը Սամսոնն եմ։ Արտաշ, ասումը սալի մի բաժակ մի բան խմեն, դեմ մի բաժակ, պատմի հետո։ Դե հետո առանձնապես պատմելու բան չկա։ Դուրը բացեցիք, ծաղիկները ձերեցից վերցրեցիք, ես մեր Անուշ ախպերին ասեց, «Էդ դու ընկերոջ ընկերու ունես ծաղիկ տալի այ համբալ, սենց գցես դիվանի վրա, դու էսի որ տեսար վաբշե գժվար, սենց քացով խփիր փորից գցիր գեդին, հետո քացով սկսիկից խփել, խփի դու էլեր խփում, դու էլեր ես էլ խփում, ահա դու ուժեղ ես խփում, խփիկ, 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 դու քեզ խփում, իքի ուժեղ խփում եք, խփիկ». Այդքանը տեսա, հետո դուք երկուսով նստեցիք իմ սամակատը, մի խաչմերուկ շանչած գնացիք, խփեցիք, ավարը տվեցիք։ Մենակ այն տեսա, որ ես մեր ախպերը անգիտակից պարկած էր, դու էս չոքի գորում էր, Արտաշ, ես ինչ արեցիր, Արտաշ էլ տեսով ա եղել։ Ախպերներ թողեք գնամ էլի։ Այ մա հասկացա, ախի եմ անգիտակից եղել։ Պաստրի սամակատից ինք ընկե։ Հարազատ մեկ քո համար ինչ անենք, ցավը տանեմ։ Սամակատը տեսա սալամատ լրի, ցավը դա պետք է զարյատքի դեմ։ Ոսպես ինչ անենք, մտնենք 5-ի հաստղ դնենք։ Կարանքան քոսաղ առաքած սպիցաները ուտենք, ինչ անենք։ Մի հատ խնդրանք, եթե նեղություն չի, եկող տարի ինձնից ու մեր օֆիսից հեռու մնացեք, դες ուրախ տարի հաջողություն։ Ես կգնա։ Ես կճանապարհ։ Ճանապարհել ինձ պետք չէ։ Ինչ ճանապարհ։ Հա դուրը ես Դու հասկանում ես ինչ ա եղել ախպերս։ Բժշկի 5 տարի ունենք, սրանից է մինիմում մի 4 տարի կնստենք, այդ քեզանից 9 տարի։ Ոնց էլի դատավորը կկլորաստի մի 10 տարի, ապա 10 տարին ես տանք, ձեր չկա զանգում Սարուխանյանին, ապա։ Սարուխանյանին հաստատ զանգի Սարուխանյանին, բայց դեմ հատ ուրախ բան կա։ Հեռախոսը սա։ Փաստորը ես գիշեր ընկերուս ծաղիկներ եմ նվիրել։ Հա։ Հեռախոսը սա։ Քազատ։ Էկան, նվիրած պայքես։ Հա քյակյակս ինչ ա եղել։ Ցավը տանեմ։ Գրատնացի գիտել ասա, որ Անիմաստուլյանովսկը չհասնեն Չերեմուշկա, որովհետև մեր նշանդրեքը հավերժ հետաձգվում է։ Ինչի՞ համար, մի հատ կպատմեմ Սարվս, Լուսինս, Աշխարհս, Գանձս, իմս։ Ինչ ա եղել։ Հա։ Ինչ ես արել։ Ինչ։ Որ մեկը պատմեմ։ Այն, որ գիշերը խմած ձմեր պապու հետ եկել էր մեր տուն, ձմեր պապը մորս հետ տանգո էր պարում, ասում էր, «Հասմիկ տոտա, դու իմ ձյունանուշն ես, գնամ եղդիկներից խոտ տամ, գնանք սաունա»։ Իրա, Նարին ջան, ես եկել է ցավը տանը։ Յա, ես էլ ձմեր… Կաքս, սպասի, ցավը տանը։ Դու կրվում եք ինձ ախտան։ Հավատա արժանի ես։ Բայց արդյոք ի՞նչ անեմ քո համար, խնդրում եմ էլի, մենակից ների էլի մի հատ շահստու էլի գանձս, դու իմ աշխարհն ես, ի՞նչ անեմ քո համար, ասա։ Հուդիս, հակիցը թանի, ձեզ բարի ժամանց։ Ճանկես, ապա գժվել անգելույթ, ապա հավեգալի խփում արա, հիվանդ են արա։ Որտո՞ դու գիտես գոնե գիշերը ինչ ես արել։ Ի՞նչ եմ արել։ Գնացել ես Զոնքաչես հրավիրել ես տանգո բարելու, հետ էլ հերիք չասել ես գգես գնանք սաունա։ Ո՞նց է Զոնքաչի։ Հա, Զոնքաչի։ Բայց եկել է։ Ապա եթե Չէ, չի եկել։ Աբսուրդ։ Այ, ապա էդ իմ միակ լավ բանն էր ես պատմության, գիտես խի, արա որտեղ դրամը դատ չի հասնում։ Հա, հերավիրը։ Ի՞նչ համար ես դու։ Ապա լավ, մի հատ սարը մի բան խմենք, խնդրում եմ, էլի կոկորտես, ապա գիտես ինչ ա եղել արդեն, կամբախ արա։ Ինչքան կարել է այս։ Դագադեր տնեմ մեջ։ Դագադեր տնեմ մեջ։ Արա սարա։ Արա ցավը տանեմ, բանան դստիլ, դստիլ։ Վերա։ Դստիլ, օրա։ Գագագետ։ Բա։ Գա, բա, մերն եմ քիչ դու ես ի՞նչ գործում ես մեր խալացելիկի մեջ։ Արա, բա ես ի՞նչ գործում իմ շորերի մեջ։ Արա ցավը տանեմ։ Մերն եմ քիչ։ Դու հիմա տակացած ես։ Արմիա թագստացի։ Ես իմ։ Նա թագստացի պատնելի ցավը տանը, մենք ոչ մի բան չենք հիշում, պատմի ինչ ա եղել։ Արա։ Գիշերվա 12-ից ուղիղ կես։ Իմ համար տրասում, գործով կլենտի եմ սպասում։ Էսով արա։ Արա, ես դեր բաբ եմ։ Հա, հաստատ։ Կլենես, կլենես։ Դու ես մալը, եկակ բա։ Ընկերուս կարակ նվերանեք, անակնկալ։ Ասի ժամը 50,000, դե քնեն ամի։ Չէ, հիշեցտեմ ես ձմեր պապ եմ։ Հա։ Հա։ Ասեց, «Էս ինչ թվեր ես կրակում, ես իջա 40, դու իջար 50, այսինքն իջար 50,
Cățele cațutac, tu eleri, cățe cațutac. Ia să hăpă. Ari, cățele cațutac. Sunt slava. Hei tu, hei care, șorile sachiți, haneți, tăvi. Ești țăreț, ești țăreț, tu ești țămer pap, tu ești țămer pap, tu de ești la planzea, la nici corzune. Peți cochi, la planzea, tu răpaghi, taga gătanem. Țămer pap, John, sau vă tanem. Mes hazel ancam canele, seli, inci anem cu amar, uzmez gam la planzea, ești când țămer papica, sahit, hatat, ne rog, sunt cătrem. Ce? Uzmez nici anem, arta să anem, nici anem. Zici heru mânațe, când zici heru mânațe, tu dură urde. Dură în comna, băț, e si sovătă la mine, nici un hazel, nici anem. Stop, stop, zici heru că mânațe. Oh, ce seli mânac, zămer. Oh! Cavazană, sura. Ah, ișat, pazel, zămer. Taga că tanem. Ala Artaș, pastor, în mix. Artaș? Ala hel. Ինչ ենք անելու հիմա? Ինչ պետք է անենք ապա? Սարուխանյանը. Սարուխանյանի սա։ Սարուխանյանին անպայման։ Ուր է հեռախոսը։ Ձմեր պապին ասենք առևանգել ենք, ծեծել ենք, շոյեր հանել ենք։ Էսի մինիմում մի 15 տարի։ 15 տարի ես նստա, 15 տարի դու ես նստում, իրար տարից 30, 30 տարի իրար չենք տենալու, կակու հասկանում ես, 30 տարի արդի չտենանք, 30 տարի ես չտեսակ ես, 30 տարի դու ինձ 60 տարի անում, կակու, արա այդ կապտի նստեք, 60, ինչ եմ կոսում ապե, ինչ եմ չոսում. Հաշոտ, կակու. Ja, վալեր ձա, բարև ցավը տանեմ, արի, արի, նոր տարի շնորհավոր, կներես, որ սենց թափթփածա. Դու թափթփածի իմ խանութում հրետիք չեք արել. Թափթփածը գնա հավաքին։ Իրանը դուք եք արել թափթփածություն իմ խանութում։ Սա զապիստները հետը տվել նայել եմ արա։ Դու լոմով այսպես քծիր, միացած ուծով դրանը տվին։ Դու էլ ու ապշի արա, քածով տվին արա։ Խանութիս աշխատողին արա, կանգաս արա։ Այսի չէ տա կրումածի 585,000 տվեք ես հետան, փոխատություն։ 585,000? Հա։ Ինչի համար։ Երկու շիշ արաղի? Երկու շիշ արաղ դրան փողը կնկած վիրատության փողը, տվեք ես այդ համի շետակում։ Արա, ցավը տանեմ, ճիշտ ասած, փող չկա, բայց ժամ կա։ Էս իմ 500,000 ժամ է, գնա տակնեի լիքը փող կմնա քեզի, հետա, համարի հունվարի 2-ին տաքսի ես։ Գաղը ոչ հեռախոսս կա, ոչ ժամը։ Ամեն լավ է, դե խանութից տեղը գիտեք, էլի կմտեք։ Արա, ժամը սուր ապ։ Ժամը չգիտեմ ուրա։ Ապա ինձ լսի, կարևորը սաղ պարզելավ։ Հիմա գիտենք ինչ են կարել, պրծանք, սայնս է պրծանք։ Արի մի բաժակ մի բախ մենք շատ եք աղբերես։ Հլլից։ Քել, քել խմենք աղբեր, թե այս տարի շարից փորձանքից հեռու լինենք։ Ինչ երելը մնա անցած տարվա մեջ։ Է, ուրախ տարի։ Ահ։ Արա դու շատ լավ արան, էլի արա շատ լավն է, ապսոս պրծավ արա։ Ահ։ Էդ տան արաղը պրծավ։ Բայց խանութում լիքը կա։ Բայց խանութը ասես փակ աղբերես վալերը։ Խանութը երբեք փակ չի լնում, դուռն է փակ լնում։ Այսինքն մուշ է։ Այսինքն այն տամառ է։ Կուրկետ ու բիտան վեկալարի։ Էլա։ Արա վալեր։ Ո՞ւր ես։ Սարուխանյան Մարուխանյանին։ Սարա, ախ գլուխս, ես ուր եմ արա։ Ես ինչքան եմ զանգի արա։ Ալո, կապիտան Սարուխանյան։ Ով, ինչ, եկ արա։ Ամանորյա առաջարկ մոբայլ ցենտրից։ Դեկտեմբերի 4-ից 31 ներառյալ մոբայլ ցենտրում գնիր Samsung A10-ի ցանկացած սմարթֆոն եւ ընտրիր երկու նվերներից որևէ մեկը։ Mobile Center Unlar, ռիսկավորիչ կամ Unlar ականջակալ։ Իսկ Samsung S կամ Z դասի սմարթֆոն գնելու դեպքում ստացիր Galaxy Tab A9 պլանշետը նվեր։ Mobile Center Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Նոր տարի, նոր նվերներ։ Mobile Center։ Ամանորյա տոնական տրամադրությամբ տարված մենք
շատ հաճախ չենք նկատում, որ մեր շուրջը կան մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն գիշերվա 12-ին լինեն տանը իրենց ընտանիքի անդամների հետ։ Նրանց մասին մենք հիշում ենք միայն հունվարի 3-ին։ Եվ այս երգը հենց այդ մարդկանց մասին է։ Տոնական օրը դարձել է աբսուրդ, նրանք չունեն ոչ բլինչիկ, ոչ տոնածար, ոչ խոզի բուրդ, շտապոգնության բժիշկ, եթե չլինի թունավորում ստացած մարդկանցով կպերկի սալյուտները, որ խպում եք, հրշեջը պիտի մարի, մենք ենան խմած կշում եք, բարեքը պիտի բռնի, ճառով տաքսից հնդիկ առաքիչ, ձմեր պապու դերասան ամբողջ գիշեր երգած երգիչ, փողոցը մաքրող մարդիկ հոգնած մատուցող, լումը եգող, ով աշխատում է լիքը փող, եթե նոր տարվա գիշեր նստեցի կրուգում, կտեսնես, որ ամանորի լիքը մարդ է աշխատում, ամանոր աշխատանքայինոր, հենց այդ պահին և գավատներն ենք մեր լցնում, ընտանիքից կտրված նույնիսկ նա է աշխատում, սալյուտները դուրս է խփել, խմած որ քշում է գոնը մեր վրա մի քշեր, նշում է կլան տարի, հարանցնես, ուտում է կու խմում, հարանցնես, նվեր եք տալի սիրա, հարանցնես, իրեն յուր է գնում, հարանցնես, կտրում է ուտը ձեր, հարանցնես, վլեն չեք պատատում, հարանցնես, Քանի որ սա 2023 թվականի մեր վերջին ելույթն է, ես ուզում եմ մեր ամբողջ ստեղծագործական թիմին եւ մասնակիցներին բարձր ծափարենք սերներս, եւ նաեւ ուզում եմ հատուկ ներկայացնել
Եվ նաև ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր շատ չեն երևում բեմարտակին, բայց սցենարական աշխատանքն են կատարում, եւ կուզեմ նաև ներկայացնել ղեկավարին իր ամբողջ թիմով Արսեն Հարությունյան, սիրելիներ, բարձր ծափարենք։ Դեինս իներս։ Ընդամենը 20-25 րոպեից մենք անցնում ենք 2023-ից դեպի 2024։ Մեր ամբողջ թիմի մաղթանքն է, որ Հայաստանում լինի խաղաղություն, մենք իրոք կարողանանք ստեղծել, աճել, ուրախանալ ու հաղթել մեր սիրելի հայրենիքում, որը կոչվում է Հայաստան։ Դե ինչ, կհանդիպենք արդեն 2024 թվականին Շանթի եթերում։